Միշտ ասեմ բարին ձեզ։ Աստվածահութ, աստվածասեր բարին ձեզ։ Աղավնուսի, աղավնութեր, բարին ձեզ։ Ուրախ շողքի արևատեր, բարին ձեզ։ Լուսապսակ ծնող կերոն բարին ձեզ։ Սրբությունը սնող մերոն բարին ձեզ։ Հանքի զանգով վերացող խաչ, բարին ձեզ։ Աղբրակի արևական չբարին ձեզ։ Հավքայերամ գարնան դարձով բարին ձեզ։ Ծաղ կատարած ծփանքի ծով բարին ձեզ։ Թոնրաբոցի հաց արարող բարին ձեզ։ Եվ իմ սրտից միշտ բարարող բարին ձեզ, բարին ձեզ։ Սրտոնց շնորհավորում ենք բոլորիս նոր ուսումնական տարվա մեկնարկի և գիտելիքի օրվա կապակցությամբ։ Դեպի գիտելիքի աշխարհ մուտքն ազդարարող այսօրը բոլորիս տոնն է։ Սիրելի դպրոցականներ, ուսանողներ, մանկաբարձներ, ծնողներ, կրթության բնագավառի ներկայացուցիչներ, դպրոցի ողջ անձնակազմ, շնորհավորում ենք ձեզ նոր ուսումնական տարվա և գիտելիքի օրվա կապակցությամբ։ Յուրաքանչյուր մեկնարկ լի է հույսերով և ակնկալիքներով։ Գիտելիքը հզոր ուժ է, որը միշտ էլ օգնել է ավելի ճիշտ ապրել, հարստացնելով մարդու միտքն ու հոգին։ Հետևաբար պետք է շարունակ լցնել ու հարստացնել գիտելիքների պաշարը, ձգտելով ինքնազարգացման և հոգու կատարելության։ Հյուզանտ Մարգարյանի անվան համար 2 միջնակարգ դպրոցի թանկագին աշակերտներ, ուսուցիչներ, ծնողներ, աշխատակիցներ, շնորհավորում եմ բոլորիդ նոր ուսումնական տարվա մեկնարկի արդիվ։ Այս տարի սեպտեմբերի 1-ին լրացավ մեր դպրոցի հիմնադրման 45-րդ ամյակը։ Որքան հույզեր, զգացմունքներ են հորդել դպրոցի բարձր կամարների ներքո, որքան երազներ, երազանքներ վերթել են։ Սիրելի աշակերտներ, շրջանավարտներ, շնորհավորում եմ բոլորիդ, որ սովորել եք այստեղ, երազել ու ձանձրացել, ոգևորվել և հիասթափվել։ Շնորհավորում եմ բոլորիդ, մաղթում առողջություն, հաջողություն, ուսման մեջ և աշխատանքում, ծառայության մեջ և ընտանիքում։ Սիրելի առաջին դասարանցիներ, նախակրթարանի փոքրիկ սաներ, հատուկ շնորհավորում եմ ձեզ նոր ուսումնական տարվա արդիվ, ձեր ծնողներին, հարազատներին։ Թող բարի լինի ձեր մուտքը դպրոց, թող որ տարվա սկիզբը այնքան էլ տոնական չէ,
Ես գիտեմ, դուք բազմաթիվ ցերեկույթներին ու հանդիսություններին զարդարելու եք մեր դպրոցի դահլիճները, զարդարելու եք մեր դպրոցի հարթակ ու բեմ, իսկ հիմա ամենաճիշտ ժամանակն է լավ սկսելու, լավ սովորելու, որովհետև լավ սկիզբը գործի տեսն է։ Սիրելի աշակերտներ, ուսուցիչներ, դարձյալ շնորհավորում եմ ձեզ և մաղթում, որ ուսումնական տարին բեղուն ու աշխատանքային լինի։ Սիրելի աշակերտներ, այս տարի առավել քան երբևէ անթույլատրելի է վատ սովորելը, անթույլատրելի է վատ աշխատելը, սիրելի ուսուցիչներ, աշխատակիցներ։ Ուրեմն լինենք ջանադիր աշակերտ, անձանձրույթ սերմնացան, որպեսզի այս փորձությունը մեզ համար փորձառություն դառնա և մենք կարողանանք արթուն պահել մեր միտքը, մեր սիրտն ու հոգին։ 50 տարի բոլորած բոլոր այն թափսիները լավ հիշում են, որ գյուղի հյուսիսում ձգվում բարձրանում էր կոնդը, իսկ դրանից արևելք տարածվում էին խաղողի հուտքի այգիները շրջապատված հասարով։ Հասար նշանակում է պահիստ, ցանկապատ։ Մեծերը հպարտանում էին, որ թշնամին հասել էր այստեղ և հետ շպրտել, որ Երևան մուտք չէր կարողացել գործել։ Իսկ հասարի վիրավոր պատերը վկայում, պատմում էին ու փաստում այս 20-րդ դարաշրջանի այս դեպքերը։ Իմ կարծիքով խորին խորհուրդ կա նրանում, որ այսօր մեր դպրոցի շենքը բարձրացված է հենց հասարի տեղում, իսկ բազմաթիվ որդատունկերի փոխարեն 1000-ից ավելի մեր աշակերտներն են։ Շնորհավորում եմ բոլորիս ուսումնական տարվա աղթիկ և ցանկանում, որ պատասխանատվությամբ, սիրով ու նվիրումով ընդունենք այս օրհնությունն ու շնորհը։ Ու մեր ճանապարհին թող ուղենիշ լինի տաղանդավոր հայ գրող Վարդան Գրիգորյանի խոսքը. ամեն ոգ և արքա է և ծառա, իր ծնունդով և մահով, իր ընտրությամբ և ազատությամբ, բայց արքա անհրաժեշտությամբ, ծառա անհրաժեշտությամբ։ Իսկ միայն նա է, ով իսկական Տերը, ով չգիտե անհրաժեշտություն, ով չգիտե հարկադրանք ու մտրակ, ով ծառայում է որպես արքա և իշխում որպես ծառա։ Ծառայենք որպես արքա և իշխենք որպես ծառա մեր դպրոցի, մեր համայնքի, մեր երկրի, Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհավորում եք մեր նախակրթարանի փոքրիկ սաներին, ովքեր իրենց փոքրիկ քայլերն են կատարում կրթության բազմաբովանդակ աշխարհ։ Կրթությունն այն միակ միջոցն է, որը կտա ձեզ ապահով հայրենիք և արժանավայել կյանք։ Ուսումնական տարվա սկիզբն ավետող այս օրը առավել հիշարժան է մեր առաջին դասարանցիների համար։ Սիրելի առաջին դասարանցիներ, ձեր շնորհավորանքներն ու բարեմաղթանքներն եք ուղղում ձեզ ու ցանկանում, որ ուսումնառության ողջ ընթացքը ձեզ համար լինի աշխարհաճանաչման և ինքնադրսևորման ժամանակաշրջան։ Ահա թե ինչ են խոստանում առաջին դասարանցիները։ Մենք ընդունվելով Անտապի Լյուզան Վարդարյանի անվան դպրոցի առաջին դասարանը խոստանում ենք լավ սովորել, ընդունել և սրբորեն պահպանել դպրոցի կանոնները, շարունակել դպրոցի լավագույն ավանդույթները և նրանց կրավորումներ, դառնալ մեր հայրենիքի համար աղավնի զավակ։ Առանձնահատուկ շնորհավորելով առաջին անգամ կրթական տարբեր օջախներն գործող պատանիներին և երիտասարդներին մաղթենք նրանց առողջություն, գիտելիքների անսպար պաշար, հավատ և համոզմունք առ այն, որ գիտելիքը իսկապես ուժ է և մեր բարեկեցիկ ապագայի երաշխիք։ Հենասիրություն ու գիտելիքից բխող, գիտելիքներով հիմնավորված պարտականություն, իսկ գիտելիքը հայրենիքի հիմնավոր ճանաչողությունն է։ Այդ գիտելիքը մեր անպարտերության գրավականն է, մեր հիմնական զենքը,
Մյուս բոլոր զինատեսակները, այդ թվում տնտեսական, արդյունավետ գործի գծելու միջոց։ Պաշտիր Աստծո, սիրիր ընտանիքը, պահպանիր լեզուն, մաքուր պահիր արյունը, հիշիր նախնիներին։ Թող հնչի զանգը, թող մեկնարկի մի նոր տոն, թող արտարարվի ևս մեկ անգամ ազգիս հարևության մեծ խորհուրդը, թող հնչի զանգը իր հետ բերելով գիր ու խնդություն, հնչի դպրոցական զանգ, զիլ ու ղողանջում,